Աճպարար Գագիկ Դանելյանը շարունակում է զարմացնել. Կյանք թե մահ, որքանով է կարևոր ճիշտ ընտրություն կատարելը։ Քո ընտրությունը իդեալական է։ Սպանել, սպան։ Չխոսում։ Ուշագություն, հիպնոս, կախարդանք, իրական և թվացյալ էմոցիաներ։ Հիմա թող ձեռքի չասնի նաում ձեռքին, ես կպել եմ։ Նորից ձեռքը բարձրացնի նաում ձեռքին կպել եմ։ Մյուս ձեռքով ցույցա թե որտեղ եմ կպել։ Ինչպես են ձևափոխվում առարկաները, սոսկ մտքի ուժով։ Այս ընթացքում Վիտալին կպել եմ։ Չէ։ Բացեք նայեք։ Ոխոս։ Հերթական անգամ անկեղծանում և զարմանում են երեխաները։ Ինչ էիր ուզում։ Լոլ։ Եվ վերջում, կկարողանան արդյոք անցորդները տիրանալ 20,000 դրամին։ Փորձեք տեսեք կբացի թե չէ։ Focus Show Գագիկ Դանելյանի հետ շաբաթ ժամը 19:00-ին երկրի եթերում։